Խոսելով տնտեսական հեղափոխության մասին, ուզում եմ փորձել մի քանի պարամետրերով շեշտադրել, թե ինչ ենք նկատի ունենում մենք տնտեսական հեղափոխություն ասելով արդյունքի առումով և ինչ ենք նկատի ունենում մենք ասելով տնտեսական հեղափոխություն մեթոդի առումով։ Մենք արդեն հայտարարել ենք, որ Հայաստանի Հանրապետության տնտեսության տեսլականը հետևյալն է, որ Հայաստանը պետք է վերածվի բարձր տեխնոլոգիական երկրի և տեխնոլոգիական ոլորտը, տեխնոլոգիաները պետք է դառնան Հայաստանի տնտեսության շարժիչ ուժը։ Եթե փորձենք այս ձևակերպումը ավելի կոնկրետացնել արդյունքի առումով, ես կարող եմ ընդգծել, որ մեր պատկերացումը հետևյալն է, որ 10 տարվա արդյունքով Հայաստանի 10 կամ 20 ամենախոշոր ձեռնարկությունները պետք է լինեն տեխնոլոգիական ոլորտի ձեռնարկությունները, ի տարբերություն այսօրվա, երբ ամենախոշոր հարկատունները այն ընկերություններն են, որոնք կամ գործում են բնական կամ ոչ այդքան բնական մենաշնորհի տիրույթում կամ հանքարդյունաբերական ոլորտում։ Ընդհանրապես, երբ որ ասում ենք տեխնոլոգիաները պետք է դառնան տնտեսության շարժիչ ուժը, լոկոմոտիվը, մենք նկատի ենք ունենում, ինչպես ընդունված է ասել, ինչպես այսպես կոչված փափուկ կամ soft տեխնոլոգիան է, այնպես էլ ավելի առարկայական, շոշափելի կամ ինչպես ընդունված է ասել hard տեխնոլոգիաները, և այս առումով հենց այս տրամաբանության մեջ պետք է կառուցենք ապագա տնտեսության մասին կամ տնտեսական հեղափոխության մասին մեր պատկերացումները։ Հաջորդ շերտը, որ սրանից բխում է, հետևյալն է, մենք Հայաստանը պատկերացնում ենք որպես բարձր որակավորման աշխատուժի երկիր։ Մեր պատկերացմամբ Հայաստանի Հանրապետությունը պետք է դուրս գա ցածր որակավորմամբ աշխատուժի երկիր աշխատուժ ունեցող երկրի կարգավիճակից, և սա իր հերթին նշանակում է, որ մեր երկրում աշխատուժը պետք է ունենա բարձր որակավորում։ Այստեղից էլ բխում է մեր հաջորդ շղթան տնտեսական հեղափոխության, որը իհարկե կապված է կրթության հետ։ Մեզ այստեղից բխում է, որ մենք կրթության ոլորտում պետք է ունենանք շատ լուրջ փոփոխություններ, բարեփոխումներ, և այդ բարեփոխումների հիմնական իմաստը պետք է լինի այն, որ կրթական համակարգը պետք է ի վիճակի լինի ապահովել Հայաստանի Հանրապետությանը, և ուսանողներին պետք է կարողանա ապահովել բարձր որակավորմամբ, և այն պահին, երբ ուսանողները կլքեն կրթական հաստատությունները, նրանք պիտի պատրաստ և մրցունակ մասնագետի կարգավիճակ ունենան, և այս առումով մեր հիմնական տեսլականը հետևյալն է, որ բարձրագույն կրթությունում հետազոտական կոմպոնենտը գնալով ավելի ու ավելի պետք է մեծանա, և հետազոտական աշխատանքը, նաև գիտական աշխատանքը պետք է կրթության համակարգում ավելի ու ավելի մեծ տեղ զբաղեցնեն, և ժամանակի ընթացքում պետք է այս ուղղությունը ավելի ուժեղանա։ Ընդհանուր առմամբ մեր քաղաքականությունը հետևյալն է, մեր մտածածը և տեսլականը հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը պետք է վարի բարձր աշխատավարձերի քաղաքականություն, և բարձր աշխատավարձերի քաղաքականություն վարելու մեր կարևորագույն գործիքներից մեկը Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում համահարթ եկամտային հարկի սահմանումն է, ընդ որում նախապայմանով, որ եկամտահարկը առաջիկա տարիներին մեր մոտ պետք է նվազի առաջիկա 3-4-5 տարիների ընթացքում հասնելով 20% համահարթ եկամտահարկի։ Այսպիսով մենք կարծում ենք, որ խրախուսում ենք բարձր աշխատավարձը, բարձր աշխատավարձի քաղաքականությունը, և այսպիսով կարծում ենք, որ խրախուսում ենք կրթությունը բարձր որակավորում ունեցող մասնագետներին։ Ընդհանուր առմամբ պետք է ասել, որ բարձր որակավորում ունեցող մասնագետ ասելով նկատի ունենք ոչ միայն տեխնոլոգիական ոլորտը, այլև նկատի ունենք, որ Հայաստանի Հանրապետությունում հույս ունենք, որ բուրսայական
քաղաքական համակարգը առաջիկայում էականորեն կզարգանա, եւ մենք այս մեր կառավարությունը այս ուղությամբ նույնպես աշխատանք է վարում, եւ մենք փորձում ենք Հայաստանի Հանրապետությունում գտնել պետական ընկերություններ, որոնք հնարավոր կլինի, ինչպես ասում են, ցուցակել, որոնց արժե թղթերը հնարավոր կլինի դուրս բերել շուկա, ինչպես նաև փորձել այս որոշակի կարգավորումներով խրախուսել նաև մասնավոր ընկերություններին, որպեսզի նրանք գնան այդ ճանապարհով։ Իհարկե Հայաստանում բանկային համակարգը բավական կայացած է, նաև ծառայությունների որոշակի համակարգ է կայացած, որտեղ նույնպես մենք կարող ենք ասել բարձր որակավորմամբ մասնագետեր ներգրավելու պոտենցիալ կա։ Ընդհանուր առմամբ, սակայն, մենք համաձայն ենք, որ նույնիսկ մեծ ջանքերի դեպքում հնարավոր չի լինի Հայաստանի Հանրապետության պոտենցիալ աշխատուժը ամբողջությամբ բերել նույն որակավորմամբ, եւ մենք հասկանում ենք, որ այստեղ շերտավորումը որոշակի անխուսափելի է, եւ այդ շերտավորման հետ բերած խնդիրները սպասարկելու առումով որ մենք որպես մեր կառավարության առաջնահերթություն հրճակել ենք նաև գյուղատնտեսության ոլորտը, որը ըստ էության համարում ենք նույնպես տեխնոլոգիաների հետ առնչվող եւ զբոսաշրջության ոլորտը, եւ կարծում ենք, որ այստեղ էլ կարող ենք մենք աշխատուժի այն հատվածը, որը չի տեղավորվի մեր ասած բարձր որակավորման սեգմենտում, կարող է տեղավորվել այս հատվածում, ապահովելով փոքր և միջին բիզնեսի զարգացման որոշակի դինամիկա, և ապահովել բարեկեցության որոշակի մակարդակ, և ապահովել անհատական ջանքը գործադրելու որոշակի հնարավորություն։ Ինչ վերաբերվում է մեթոդին, հեղափոխության մեթոդին, ինչպես քաղաքական հեղափոխության դեպքում, այս դեպքում էլ մեզ համար հիմնական և առանցքային գործիքը շարունակում է մնալ անհատական ջանքը, այսինքն մեր հիմնական գործիքակազմը պիտի լինի քաղաքացիներին մարդկանց խրախուսելը տնտեսական գործունեության և ընդհանուր առմամբ յուրաքանչյուր քաղաքացու տնտեսական վարքագիծը փոխելը, ինչպես տնտեսական գործունեության օբյեկտ, այնպես էլ տնտեսական գործունեության սուբյեկտ հանդիսանալու պարագայում։